Շնորհակալություն, պարոն նախագահ։ Ես շնորհակալություն խաղաղ կարգավորող օգնական ենթային ձեր ներկայացրած կարևոր տեղեկությունների համար։ ԱՄՆ մտահոգված է Լեռնային Ղարաբաղի իրավիճակով, որը պայմանավորված է նրանով, որ Ադրբեջանը շարունակում է ռազմական գործողությունները։ Մենք քոչ ենք անում այդ գործողությունները դադարեցնել անմիջապես։ Մենք իգիտություն ենք ընդունում հայտարարություններն այն մասին, որ ռազմական գործողությունները ընդհատվել են, եւ եթե դա հաստատվի, ապա սա կլինի դրական զարգացում։ Սակայն այս պահին հենց իրավիճակը տեղում մնում է ծանր, եւ մենք խորապես մտահոգված ենք տեղեկություններ ստանալով քաղաքացիական անձանց նկատմամբ բռնության դեպքերի մասին։ Պարզ արտահայտվեմ, Ադրբեջանը պատասխանատվություն է կրում ապահովել իր զինված ուժերի գործողությունների ամբողջական համապատասխանությունը միջազգային իրավունքի նորմերին, այդ թվում միջազգային մարդասիրական իրավունքի նորմերին, որոնք վերաբերում են մարդական գործողությունների վարմանը, քաղաքացիական անձանց պաշտպանությանը եւ մարդական գործողության մասնակիցների նկատմամբ մարտավայել վերաբերմունքին։ Ադրբեջանը նաեւ միջազգային պարտավորություններ եւ հանձնարարություններ ունի հարգելու իր տասկում գտնվող բոլոր անձանց իրավունքները եւ հիմնարար ազատությունները։ Հարգելի գործընկերներ, ԱՄՆ կողմերին կոչ է անում ապահովել, որ մարդասիրական կազմակերպությունները կարողանան սնունդ, դեղորայք եւ այլ անհրաժեշտ պարագաներ հասցնել առանց որևէ ճանապարհային պատնեշների եւ ապահովել մարդասիրական աշխատողների անվտանգությունը։ Այս շաբաթվա սկզբներին ողջ ունեցինք մարդասիրական ապրանքների ուղարկումը Լաչինի միջանցքով եւ Աղդանի ճանապարով դեպի Լեռնային Ղարաբաղ։ Դա շատ կարևոր քայլ էր դեպի առաջ, բայց հիասթափեցնող է, որ ռազմական գործողությունները սկսվեցին այդ դրական վստահություն ամբարապնդող գործողությունից ընդամենը 1 օր անց։ Ադրբեջանը հրապարակավ հայտարարեց, որ պատրաստ է թեթևացնել մարդասիրական իրավիճակը Լեռնային Ղարաբաղում, բարելավել իրավիճակը եւ ապահովել սննդի, կացարանի, բուժօգնության հասանելիությունը եւ վերականգնել էլեկտրամատակարարումը, գազա եւ ջրամատակարարումը։ Լեռնային Ղարաբաղի բնակիչները հայացքները հառել են մեզ այս կարիքի պահին, եւ ԱՄՆ իր կողմից ավելի քան 24 միլիոն դոլարի մարդասիրական եւ զարգացման օգնություն է ցուցաբերել 2020 թվականից այս կողմ արձագանքելով ճգնաժամին։ Մեր օգնությունը ներառում է սնունդ, անվտանգություն, ջուր, սանիտար հիգենիկ պայմաններ, բուժօգնություն, երեխաների պաշտպանություն, հոգեկան առողջություն, հոգեբանական աջակցություն եւ արտակարգ իրավիճակների արձագանք։ Բայց եկեք հստակ տեսնենք իրավիճակը ճգնաժամի միակ լուծումը բռնությունը ավարտելու եւ տևական խաղաղության միջոցով է հնարավոր։ Կողմերն աշխատեն իրավիճակի լարվածության թոթափման ուղղությամբ։ Մենք վերահաստատում ենք, որքան կարևոր կլինի միջազգային առաքելությունը, որը վստահություն կներշնչի Լեռնային Ղարաբաղի բնակիչներին, that their rights and security will be protected. Առայն որ նրանց իրավունքները եւ անվտանգությունը կպաշտպանվեն Ադրբեջանի հրապարակային հայտարարություններին համահունջ, ԱՄՆ շարունակում է աշխատել Ադրբեջանի, ինչպես նաեւ Հայաստանի առաջնորդների հետ ամենաբարձր մակարդակներում, ցկտելով հասնել իրավիճակի կայուն լուծման Լեռնային Ղարաբաղում, եւ եկեք աշխատենք միասին հասնելու խաղաղության եւ արդարության բոլորի համար։ Շնորհակալություն, պարոն նախագահ։ Տիկին նախագահ։